Ողջույն հարգարժան տիկնիկ, պարոնայք, առաջին լրատվականի ուղիղ եթերում Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Երևանում շարունակվում են բողոքի ցույցերը, որոնց գլխավոր գործող անձը արքեպիսկոպոս Բագրատ Գալստանյանն է, թե ինչ քաղաքական տեքստեր, ենթատեքստեր, համատեքստեր կան այս ամեն ինչում, այս եւ մի շարք այլ հարցերի շուրջ կզրուցենք մի հարգարժան հյուրի հետ, որին սիրով ուզում եմ ներկայացնել Հայկ Սուքյասյան, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ։ Բարև եկեք, պարոն Սուքյասյան։ Այս տեղի ունեցողի շուրջ քննարկումներ մեր լրատվականում սկսել են դեռ 3 տարբեր հյուրերի հետ։ Ես ձեզ նախ ուզում եմ հարցս տալ հետևյալի հետ կապված։ Տեսեք, Հայաստանն ու Ադրբեջանը սկսել են դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթաց։ Առաջիկայում կարևոր փուլ է, նախ այսօր Ալմատիում տեղի են ունենալու արտգործնախարարների բանակցություններ, 15-ին պետք է արձանագրություն ստորագրվի միջպետական, հա, որը ասենք հիմք կդառնա աշխատանքները շարունակելու համար, արդեն որից հետո արդեն պետք է պարլամենտներով վավերացման գործընթաց անցնի։ Այս մարդիկ շարժումը, որ սկսեցին Տավուշի մարզից, նախ այս շարժման անունն էլ ինչ-որ Տավուշ հանուն փրկության, թե հայրենիքի փրկության, չեմ հիշում, կարևոր է, չի, բայց սկսվեց Տավուշից։ Իրականությունն այն է, որ այնտեղից, որտեղից սկսվեց, այդ դելիմիտացիան և դեմարկացիան, որին այս մարդիկ կազմակերպիչները դեմ էին, դրա 90%-ն արդեն կայացել է, և մենք լսում ենք, թե ոսկե պարծիների կարծիքը, թե կիրանցիների կարծիքը, այո, ինչ-որ տեղ մարդիկ, այնպես չէ, որ բոլոր հարցերի պատասխանները ստացել են, բայց այնուամենայնիվ այն իրավիճակը, որը կա, մարդկանց գոհացնում է այս պահին։ Բայց դրսից եկածները որոշեցին հիմա երթը ուղղել դեպի Երևան։ Բայց Տավուշը մնաց, հա, այսպես, չփրկված։ Հիմա ի՞նչ են ուզում այս մարդիկ։ Իհարկե, մենք լսում ենք լոզունգներ, հայրենիք, Հայաստան, Աստված, փրկենք եւ այլ եւ այլ, բայց կոնկրետ քաղաքական տեքստեր մենք չենք լսում։ Քաղաքականն այստեղ միայն իշխանության հրաժարականի պահանջն է, ու մեկ էլ քայլեր, այսպես, հատվածային, որոնք ենթադրաբար պետք է բերեն այդ նպատակի իրականություն դառնալու, հա՞։ Ինչ քաղաքականություն է սրա տակ, պարոն Սուքյասյան։ Այ հարցը սա է։ Իհարկե, դուք ավողջը նկարագրեցին, կարող ենք այստեղ ավարտել, բրցնել, որտեվ ըստեղության ձեր հարցերի մեջ պատասխաններ կային, բայց պարզևոր քաղաքականության հիմքը իրենց առած, որը ըստեղության ապակաղաքական բան է, հակակաղաքական է, բայց տակը պարզևոր կա աշխարհակաղաքական մի գործընթաց, որտեղ գործընթացը ինքնին ներքին է տպավորություն է, բայց պարզևոր սա աշխարհակաղաքական գործընթաց է։ Այս մարդիկ, որոնք որոշել էին փրկել Տավուշը, թողեցին Տավուշը, փախանեն տեղից, իհարկե որ իրենց հարցնեք, կասեն Տավուշը մեր հոգիներում է, մեր սրտում է, եւ վերադառնա եկել են Երևան, հրահարում են ինչ-որ գործընթացներ։ Նայք, ըստեղության ինչու է, որ հասկանանք, ինչու է, որ այս մարդիկ չեն հաջողելու,
որտեղ նախ ելք չունեն, լավ չեն հասկանում ինչ է նշանակում լեգիտիմություն, իրենց բոլոր թեզերը, ինչի վրա կարծես բորբոքվել է աշխարհումը, եւ մոբիլիզացվել է Հայաստանի մինչ հեղափոխական կողոպտված անցյալի ամբողջ համաբույլը, եւ հավաքվել են 30 տարվա նախագահներ, վարչապետներ, փոխնախարարներ, հավաքվել են մի, չգիտեմ, քանի հոգի են հավաքել իրենցով, իսկ իրենք էլ ըստ էության գետնատարած վիճակում են, եւ հիմա ինչ են անում, ինչու է ապա լեգիտիմ, որովհետեւ իրենք իրենց բոլոր թեզերը կեղծ սարկաս թեզեր են, ձևական ճշմարտություններով քողարկված թեզեր են, հայրենիք, բան, ընդ որում պետք է հասկանանք, որ իրենց հայրենիքը նախ հայրենիք չի, ռոդինա է, իրենց հայրենիքը Ռուսաստանն է, իրենք Հայաստանի հետ կապ չունեն, էթնիկական նշաններով հայկականություն են իրենցից ներկայացնում, բայց ինքնագիտակցությամբ ռուսացած հատված է, հատվածը գրում են Հայաստանի դեմ։ Տավուշում ներկայացված թեզերը պարզվել ջարդվեց, որովհետև Տավուշի համայնքապետերը, դուք ճիշտ նշեցիք, որ ամեն դեպքում բողոք չունեն, մի հատվածն էլ պարզում է, նաև շատ գոհ է, որովհետև դելիմիտացիայի արդյունքում իրենց ներկայացումը մեզ ինչ-որ բաներ են անցել, այսինքն իրենց թեզերը բացարձակ ապա լեգիտիմ են, եւ ինչու է որ իրենք տապալվելու են, որովհետև իրենք եկել են դեմ են առել լեգիտիմության պատին, իշխանության, լեգիտիմ իշխանության պատին են դեմ առել, եւ բաներ կա չեն հասկանում։ Ես իրենց առաջարկում եմ մի հատ գիրք կարդալ, օրինակ ասենք ռուսո, ռուսոն ինչ է ասում, ասում է ժողովուրդը միշտ պահում է այն իշխանությանը, որին ինքն է ընտրել, եւ այսինքն լեգիտիմ իշխանությանը տապալել պրոբլեմ է իրենց համար, բայց գիտենք հիմա ինչ է, իրենք մենք տեսնում ենք Հայաստանի բաց երկնքի տակ մեր ժողովրդի դարավոր հիվանդությունը, որը եղել է մեր մեջ, ինքնա բացահայտումը, բաց երկնքի տակ հայ ժողովուրդը ազատագրվում է իր դարավոր բալաստից, լյուստրացիա է տեղի ունենում, եւ բոլորը, ովքեր որ ժամանակին վրան էր ազգայնական գրած, մեկը տատուց ժառանգել է հայրենասերի տիտղոսը, մեկը հյուսիսային բևեռի տիտղոսը, մեկը խիստ արևմտամետ ռուսական կակեբեի հոգեկան հիվանդություններով, բոլորը միավորվել են, եւ այս գործընթացը իր վրա է վերցրել, օրհնելու մեր եկեղեցում ծվարած ռուսական կակեբեի երկրորդ թևը, եւ օրհնում են Հայաստանի ազատությունը, իրենց ուզածը սա է, գանգներին ունենալով Ռուսաստանի պարտադրանքը, բայց ասեմ, միայն պարտադրանք չի, հոգեկան հիվանդություն են, այս մարդիկ Հայաստանի գոյություն ինքնին լավ չեն հասկանում, իրենք լավ չեն հասկանում ինչ է նշանակում անկախ պետություն, դա իրենց համար անհասկանալի բան է, այսինքն կա եւ իրենց հոգեկան հիվանդությունը եւ պարտադրանքը իրենց գանգին, եւ ես ուզում եմ այս մարդուն մի բան հարցնել, էլի, որ թողել է իր թեմը եւ վազում է դեպի Երևանի փողոցներ եւ առաջնորդում է ռուսական սև հարյուրակայների գրոհը Հայաստանի վրա, ինչու է որ քեզ միանում է միայն ռևանշիզմը, ինչու է այդպես, ինչու է որ քեզ միանում է միայն Հայաստանի կողոպտված անցյալի ներկայացուցիչները, էլ ինչու է այդպես, հետեւապես դու ինքդ դրա մաս ես, դու անբաժան ես, դե հիմա ինչ ասեմ, գրում եմ մեր փողոցների վրա, իհարկե սա մեր ժողովրդի նյարդերից, առողջությունից պոկում տանում է շատ բաներ, եւ այստեղ իշխանությունն էլ լավ կլիներ ժամանակին սրանց հարցը թեկուզ իրավական ճանապարհով, որի հազարատ մեխանիզմներ է եղել, լուծած լիներ, բայց դա պատահություն է, որ իշխանությունն էլ որոշել է, որ մենք մեր ժողովրդի հավաքական իմաստության վրա հույսը պիտի դնի, ոչ միայն ժողովրդի հավաքական իմաստության, այլ նաև քաղաքական այն ուժերի, քաղաքականապես կազմակերպված այն ուժերի, որոնք որ ուզում են Հայաստանի ազատություն եւ անկախություն, եւ պիտի գնանք այդ ճանապարհով, բայց իրանք էլ ինչ ասեմ, մաշվելու են գնան։ Պարոն Սուրքյան, տեսեք, իհարկե այնպես չէ, որ իմ կամ ձեր ասածը բացարձակ ճշմարտություններ են եւ ձեզ կարող են առարկել, նրանով որ այնուամենայնիվ հրապարակը բազմամարդ է եւ յուրաքանչյուրը վերլուծում է, հա, թե այդ բազմամարդությունը ինչից է բաղկացած, դուք ինչ պատկերացում ունեք այդ բազմամարդության մասին, ինչպես ստացվեց, որ հրապարակը բազմամարդ է, որոնք հրապարակ, որի գլխին կանգնածները շատ բաներ ասացին, բայց մենք այդ ասացի մեջ
չլսեցինք ոչ մի անգամ անկախություն բառը, ազատություն բառը, ժողովրդավարություն բառը, ինքնիշխանություն բառը, խաղաղություն բառը, չնայած բոլոր եկեղեցական ծեսերին, հա, հոգևորականը, հա, միշտ ասում են խաղաղություն, ամենեցուն, այո, մենք այդ բառն էլ չլսեցինք, բայց հրապարակ, այսինքն մենք տեսնում ենք ինչ որ մի բառակույտ աստվածի մեջ, որը նախ, այսպես ասենք, քրիստոնեական էթիկայից դուրս է, հա, քրիստոնեության հետ կապ չունի, իսկ քաղաքական, այսպես, իմաստներով, հա, այն քողարկված իմաստներով, սա ռետրոգրադ ուղղակի շարժում է, բայց հրապարակը լիքն է, դուք ունեք դրա պատասխան, այո, համեցեք, նախ խաղաղություն իհարկե իրենք շատ են ուզում, բայց գերեզմանային խաղաղություն, իրենց ուզածը Հայաստանի մարմինը հողին հանձնելն է, հոգին իրենց, դեպի իրենք ինչ են ասում, հոգևոր Հայաստան, իրենք դա նկա, գերեզմանոցային խաղաղություն, ընդհանրապես, պարզ է, որ դուք ճիշտ եք նշում, որ այս մարդիկ ոչ քրիստոնեության, փիլիսոփայության հետ կապ ունեն, ոչ մեր եկեղեցու դավանանքի հետ կապ ունեն, ոչի բանի հետ կապ չունեն, ոչ քրիստոնեական կյանքի հետ կապ ունեն, նաև ես կարծում եմ, այս մարդը ինքը պիտի բացատրի, եթե իր արածը մեր եկեղեցու պատմության, մեր եկեղեցու փիլիսոփայության մեջ, ապա ինչու է ինքը մենակ այնտեղ, ինչու այլ հոգևորականներ չկան իրեն միացած, այդ մեկ, եթե ինքը աստվածային գործ է անում, ինքը աստվածային գործ չի անում, ինքը ռուսը Հայաստանով քշում է աստվածաշնչյան Հայաստանի դեմ, իր արածը դա է, սա ընդհանրապես, ինչու է փողոցը լիքն ու դե այդ լիքը քննարկելի հարցը լիքն է, թե չէ, իհարկե կա ինչ-որ հատված, կազմաբանությունը հասկանանք կառուցվածքը հատվածի, իհարկե նայեք, մենք հեղափոխությունից հետո, իսկ պատերազմից հետո սա ստացավ, Ռուսաստանը ինտենսիվ և սիստեմատիկորեն աշխատում է Հայաստանում բարոյալքման ուղղությամբ, հուսահատության տարածման ուղղությամբ, իշխանության հեղինակազրկման ուղղությամբ և ինքը այստեղ որոշակի հաջողություններ ունի, տեղեկատվական տերորով ազդել են որոշակի գործընթացների վրա և ենթադրելի է, որ մի հատվածը կարող է նաև ազդված լինել սրա վրա, ես ասեմ, որ ամեն դեպքում Ռուսաստանը այս սիստեմատիկ գրոհի մեջ ինքը չի հոգնում, ինքը լավագույնս աշխատել է, հիմա ինչքան է ստացվել, դա այլ հարց է, բայց նկատի ունենք, որ մի հատված ենթադրել է, որ սրանից ազդվել է օբյեկտիվորեն, և սա ենթադրել է, որ ամենաանմեղ հատվածն է, կա մի հատվածը և հիմնական հատվածը Հայաստանի կողոպտված անցյալի թաշախուսն է, դիպ սթեյթն է իրենց, խորքի պետությունն է, ովքեր են դրանք, նախարարներ, նախագահներ, պատգամավորներ, իրենց փաստաբանները, իրենց հոգևորականները, իրենց թաշախուսն է, իրենց երկիչ, երկահանով և այլն, սա այս խորքի պետությունն է, սա է մոբիլիզացել, բայց մենք նաև լսել ենք, որ տարբեր լրագրողների ներկայացված տեսանյութերում, որոնտեղ նաև զանգված այն օրեն բերվել են տարբեր ռուսական ընկերություններում աշխատող մարդիկ և նաև հարցումները մարդկանց ցույց է տվել, որ մարդիկ լավ չեն էլ հասկանում, որտեղ են գտնվում, այսինքն ձևավորվել է մի համաբույլ տարբեր մտածողության, տարբեր պահանջների, բայց կորիզը ինչն է, կորիզը Հայաստանի վատարագույն անցյալն է, Հայաստանի խորքի պետությունն է, իրենց թաշախուստով, դրա համար է, որ իրենք հաջողություն չունեն, որտև նախ նաև այն հատվածը, որը ենթադրենք ազնիվ կերպով է միացել է սրան, որտև կլինեն էլ ինչ-որ մարդիկ, լավ չեն հասկանում, ինչ պիտի անեն, լավ չեն հասկանում, դրա համար ինքը վերածվել է տարերային շարժման, իհարկե եթե մեր իշխանությունները ժամանակին լավ աշխատեին և անսային լսեին ձեզ, օրինակ, կամ մյուսներին, իրենք վաղուց այստեղ ռուսական
տերորի գործիքների դեմը պիտի առած լինեին, որովհետև կգնում եմ, Ռուսաստանը այդ ուղղությամբ սիստեմատիկորեն աշխատում է բարյալեկել հասարակությունը, հեղինակազրկել իշխանությունը։ Սա արել են, սրա վրա ինչ-որ մի հատ բան է առաջացել, սեգմենտ, որը միացել է սրանց, բայց ամեն դեպքում դի նկատի ունենանք, որ այս սեգմենտը ինքը քիչ է, բայց քիչ է խորքի պետությունը ներսի կորիզը կազմում, ինքը ագրեսիվ է։ Բաներ կա, պիտի նկատի ունենանք։ Իհարկե զանգվածային ընդվզում չկա, բայց կա ագրեսիվ նկատառումներ, ագրեսիվ վարքագծի ինչ-որ դրսևորումներ, սա պիտի նկատի ունենանք, եւ մեր պետության ամբողջ իրավական համակարգը պիտի իրենց գանգին վերահսկի, որսի հանկարծ այս մարդիկ օրենք չխախտեն։ Որսուք ես եմ, տեսեք, պաստորեն, մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, որը արդյունք է, կիսատ որոշումների։ Այո։ 6 տարի է անցել հեղափոխությունից, ընդ որում հենց այս օրերն էին, երբ Հայաստանը նոր վարչապետ ունեցա, հա՞։ Այո։ 6 տարի է անցել, այդ հեղափոխությունը մինչև հիմա չունի փաստաթուղթ կնիք, որ եղել է հեղափոխություն։ Մեջը նկարագրած, թե ինչու է եղել։ Հայաստանում 20 տարի իշխել է կրիմինալ դիկտատուր։ Դա ես եմ ասում, դա դուք եք ասում, դա մենք ես եւ դուք իրար ենք ասում, բայց այդտեղ փաստաթուղթ չկա կնիքով, որ Հայաստանում 20 տարի իշխել է կրիմինալ դիկտատուր։ Հենց այս գնահատականով։ Եվ սրա հիման վրա չկա օրենք, օրենսդրություն, ըստ որի այդ կրիմինալ դիկտատուրը, որը ունեցել է քաղաքական ֆասադ, այդ ֆասադի բաղկացուցիչները օրենքով դուրս դրվեն քաղաքականությունից եւ օրենքով նրանց քաղաքական իրավունքները սահմանափակվեն։ Չկա այդ ամենը։ Ու պրոբլեմն էլ այն է, որ այդ պրոբլեմի մեջ իշխանությունը պրոբլեմ չի տեսել մինչև հիմա։ Ասելիքս ինչն է, ու ընդհանրում նես չի, որ մենք ինչ-որ պետք է մտնենք մի դաշտ, որտեղ ընդհանրապես մարդ չի անցել, հա, մենք էլ առաջամարտիկներն ենք։ Կա Ուկրաինայի մի փորձը, որը Վենետիկի հանձնաժողովի փորձակնություն է անցել, Մոլդովայինը, որը այս վարկյանին շարունակվում է, հա, այնտեղ լուրջ պայքար այնտեղ էլ օլիգարխներ, կրիմինալ, ընդ որում Ռուսաստանի հետ աֆիլիացված, որտեղ կոռուպցիան նաև քաղաքական է լինում, իսկ տվյալ դեպքում սա Ռուսաստանի հետ աֆիլիացված քաղաքական կոռուպցիա է, ոչ թե քաղաքական պրոցես մեծ հաշվում, ուղղակի քողարկված սպիտակ շորերով եւ խաչով եւ աստծուն հղումներով։ Այլ բան կա։ Ոչ։ Եվ դա չէ լինելու, որտեղ մեր իշխանության որտեգրած քաղաքականություն ցույց է տալիս, որ դա չի լինի։ Ամեն դեպքում հիմա չի լինի։ Ինձ թվում է դուք կգաք իշխանության եւ դուք դա կանեք, կամ չգիտեմ, որևէ մեկը։ Եվ իհարկե դա մեր ցանկությունն է, դա կլիներ ճիշտ, որպեսի Հայաստանի կողոպտված անցյալը, Հայաստանի գործակալական անցյալը, Հայաստանի սյուզերեն անցյալը, որը մի ամբողջ պետություն եւ ժողովուրդ մատնեց արտագաղթի, անիրավաց պետության, կոռուպցիայի, ամբողջ պետությունը եւ հավանաբար բոլոր ինստիտուտները թաթախեց գործակալական ցանցով, այսինքն ռուսականացավ պետությունը, և անկախության հավանաբար են վերջի փշրանքների կորստի վրա էր, որ Հայաստանում հեղափոխություն տեղ ունեցավ եւ մի քիչ կանխվեց դա։ Լավ կլիներ եւ ճիշտ էր, որպեսի լիներ ձեր ասածը, քաղաքական գոնե, քաղաքականով չէ իհարկե, իրավաքաղաքական, այսպես ասենք, գնահատական, նեոսի Հայաստանի մեջ ժողովուրդը նախ ազատվեր իր մարմինը քրքրող էս հատվածից եւ պետությունը ունենար ազատագրման լավագույն հնարավորություն եւ մենք էսա չենք ունենա։ Բայց եղել է այնիշ, որ եղել է, ենթադրում եմ իշխանությունը չուզեցել շատ հակադրվի Ռուսաստանին, որովհետեւ
այդ հակադրումը, հակադրում չասենք, բայց հա ռիսկեր էր պահոնակում, եւ դրա ռիսկերից մեկը Արցախը մեզնից տանելն է։ Հիմա պետք է քննել, եթե դա մինչ այդ լիներ հնարավոր էր Արցախում սա չլիներ, թե չէ։ Սրանք դժվար հարցեր են, բայց եղել է այնինչ, որ եղել է։ Հիմա մենք գնում ենք ինքնամաքրման, այդպես ստացվել է։ Մենք սահմանազատում ենք ոչ միայն մեր տարածքը, մենք սահմանազատում ենք մեր ինքնությունը նաև, եւ մեր ինքնության մեջ մի հատված, ինքնագիտակցությամբ ռուսացած մի հատված սահմանազատվում է մեր ժողովրդից։ Դժվար բան է, հայության կյանքը, հավանաբար 200-200 տարվա սա է, ինչ ասեմ։ Մենք իհարկե այստեղ պարզ է, որ իրենց հաջողությունը մինիմալ է, մեր ժողովրդի հաջողությունը մաքսիմալ է։ Մաքսիմալ է իմաստով, որ մենք հասկացանք վերջնականապես, թե Հայաստանի կյանքը ցնցող, Հայաստանին դեպի գերեզման տանող հատվածը ովքեր են, որովհետև դուք տեսնում եք ամբողջ համաբույլը գետնի տակից մամռակալած դուրս է եկել։ Սա հավանաբար վերջին շնչառությունն է։ Ես ենթադրում եմ իշխանության արածը որն է՝ Ռուսաստանի թուլացմանը զուգահեռ գնալ նաև այս սեգմենտից ազատվելու գործընթացին։ Իհարկե իշխանությունը այդ ամենը թողել է ձեր վրա, մեր վրա, հասարակության հավաքական իմաստության վրա, որ չի միանա սրան։ Բայց ինչ ասեմ, մի բան փաստենք, Ռուսաստանը վերցրել է գերեզման գնալու ճանապարհը։ Դուք տեսնում եք տարբեր տեղերից Ռուսաստանը ռադը քաշում է, Արցախից ռադը քաշում է։ Մենք կարողացել ենք այնպես անել, որ Ռուսաստանը մեր մարմնի տարբեր տեղերից ռադը քաշի, և հավանաբար Ռուսաստանը որոշել է վերջին շնչառությունը հավաքել և վերջին ռուսական ԿԳԲ-ի գրոհը կազմակերպել մեր ժողովրդի դեմ։ Վերջին ճակատամարտը։ Վերջին, այո, հուսանք, այսինքն, բայց հուսանքով հարցել չի, պահանջ ունենանք իշխանություններից, որ այս անգամ վերջնականապես հարցերը պետք է լուծվի գնա, մենք որպես ժողովուրդ անենք իշխանությունները իր տեղը։ Այսինքն հիմա գետնի տակից չծլեն, որովհետև Պաշկեքով ինչ որ ընդդիմադիրներ կան Հայաստանում, անընդհատ գետնի տակից ծլում են։ Սա վերջնական սահմանազատումն է, մենք դες պետք է անենք այս բալաստից։ Նաև զատվենք, զատվենք ռետրոգրադ, այսպես հուսանքից։ Այո, ռեակցիոն։ Այս մարդկանց, ովքեր թյուրի իմացության մեջ են, հա։ Այո, այո, այո։ Եվ իրենք իհարկե այս մարդը որոշել է գլխից դուրս բաներ անի, այս քաղաքացի Գալստանյանը, որը իհարկե եւ շատ ճիշտ օբյեկտիվ է, որ ինքն այդպես դիմեմ, որտեւ ինքը թողել է եկեղեցու բարձրությունը, իջել փողոց է մաշում, այսինքն ինքը ճիշտ կլիներ վեղարը վրայից հանել, նախ առաջարկում եմ ընդհանրապես հանի, որտեւ ենթադրում եմ այնտեղից ԿԳԲ-ի աստղերը փայլելու են։ Սա շատ կարեւոր է, պետք է հասկանանք ինքը ով է։ Իրենք մտածում են բան էլ, այս հեղափոխություն անել, հեղափոխություն ժողովուրդները 100 տարի մի անգամ են անում, այդ հեղափոխությունը ժողովուրդները այդպես ռեսուրս չունեն, բան ձեր թեզերն էլ բանն է, կեղծ թեզերն է, դու էլ հո Լենինը չես։ Այսինքն պարզ է, որ այն ինչ որ իրենք անում են, ոչ մի պոտենցիալ չունի մեծ բանի բերելու, բայց կրկնում եմ, դիմում եմ քաղաքագիտության օրենքներին, եթե զանգվածը նեղը փոքր է, նա դառնում է ռադիկալ։ Այսինքն սրանք կարող, որտեղ մենք գիտենք իրենց ինքը կրիմինալն է, իրենց ինքը գործակալական ցանցն է։ Կարևոր կետի հասցրեցիք քննարկումը, պարոն Սուքյասյան, տեսեք, հրապարակում, ավելի ճիշտ հրապարակի գլխին կանգնած են մի խումբ մարդիկ, որտեղ հավաքվել են շահերի խմբեր, որոնք ինչ հետ իրար բարև չէին տալիս, հակասություններ ունեին, հաստատ գիտենք իրար չեն սիրում, չակերտավոր խաղաղ ժամանակներ իրար տակ ենք հանդում, իրար մասին ինչ ասեք ասում են, բայց մեկ էլ այս ինչ-որ մի հզոր զանգ, հա, այսպես, այս մարդկանց մեկ էլ բերեց մի հրապարակ այս օրակարգով։ Այս խմբերից շատ շատերի մոտ այդ անցյալից եկած այդ հետագիծը կա, հետագիծ, որտեղ լի է բռնությունը, լրագրող ծեծելը, տերորիզմը, Հայաստանի պարլամենտում տերորիստական ակտի քաղաքական շահառու լինելը առնվազն։ Հարցը հետևյալն է։
դուք էլ նշեցիք, ինչի վրա ես ուղղակի լրացնում եմ, հա, այսինքն դուք խոսում եք բռնության հավանականության մասին։ Այո։ Որքան բարձր եք այդ հավանականությունը գնահատում, մեկ, և երկրորդը ձեր որպես քաղաքագետի նաև, հա, պատկերացմամբ որքան է պատրաստ նման հնարավոր զարգացմանը մեր պետությունը որպես համակարգ։ Այսպես մոտենալով մեր քննարկման եզրափակիչ մասին, հա՞, նախ ճիշտ եք նշում, որ իրենք իրեր ներքին թշնամանք ունեն, որտեղ ինչ է եղել, կակև Ռուսաստանը վերցրել է Թաթը, պահել է, ներսում ասել է ինչ ուզում է կարեք, իր շրջանակներում, հիմա իրար մեկը իրար են կցել են արել, բայց ռուսական ծիրի մեջ, հիմա պարզվել, որ Ռուսաստան կակևից ստացել են զանգ, բոլորի գանգին կա հրամանը, բոլորի վզից բռնել, միավորել է այս գործի համար։ Եվ իրենք իրենից անկախ, իրենց գիտակցություններից հեռու և այլն կատարում են մեկ պարտականություն, այն է արագ Հայաստանը հանձնեք ինձ, իրենց արածը դա է, հետո եթե դա տեղի ունենա, էլ իրար է մորթելու, սրանք էտ թատվածն է, ապես պարզեր ճիշտ է ձեր դիտարկումը, հավաքվել են իրար վրա, իրենք բռնության կգնան թե չէ, հավանականություն իհարկե կա, որտեվ իրենք ակնհայտ է, որ չունեն հասարակության լայն հատվածի համակրանքը, հակառակը, իրենք ունեն հասարակության լայն հատվածի հակակրանքը և արգահատանքը իրենց նկատմամբ, նախ իրենց դեմքերին նայողները արդեն արգահատանք ունի իրենցից, բայց նաև իրենց ամբողջ անցյալը պարզաջրվում է և ժողովուրդը տեսնում է, թե սրանք ովքեր են, ամեն մեկը քանի մարդ է կերել, ամեն մեկը քանի ինչեր է կերել, գիտենք իրենց։ Այսինքն արգահատանքը կա, դրա համար բայց այս հատվածը գանգին ունի պարտադրանք, նախ Ռուսաստանի պարտադրանքը և երկրորդը կրկնում են իրենց ուզածը, իրենց ձգտումները, գնալ նորից էլի վերականգնել Հայաստանի հոշոտված մարմնի են վերջի փշունենել ուտել իրենց արածը դա է, դրա համար, և նաև սրանք մարդիկ են, որոնք հայտնի են իրենց վատարագույն անցյալով, իրենց կրիմինալ անցյալով և այլն և այլն։ Հետևապես պարզ է, նաև օրենքն է աշխատում, ինչքան փոքր են, գնում են ռադիկալ քայլերի, իրենց հետ միացած կան նաև մարդիկ հյուսիսային բևեռից, բևեռացած որպես ազգայնական են, որոնք դրա փորձնել ունեն այդ բռնությունների, հետևապես իրենք դրան կարող են գնալ, ենթադրել է, որ վերջին շանսն է, որ դրան գնար, բայց այստեղ պարզ է, որ մեր իշխանությունից պահանջը պետք լինի, որ պետության բոլոր ինստիտուտները սենց գանգին լինի, և ասեմ հետևյալը, ինստում է հիմա պետությունը բավարար չափով իր շնչառությունը հավաքել է, սա նոյեմբերի 9-ը չի, Երբ որ կա հուսալքություն, պատերազմ, վախ, հազար ու մի բաներ, այս այլանդակների գրողները պետական շենքերի դեմ, հիմա տեսեք ինչ է եղել, վերջին երկու տարվա ընթացքում, Հայաստանի Հանրապետությունը ԵՄ դիտորդների պատով փակել է իր մարմինը, քիչ թե շատ, Հնդկաստանի հետ աշխատում է, Ֆրանսիայի հետ ռազմաքաղաքական համագործակցությունը կա, Հռոմի ստատուտը վավերացրել է, սահմանազատում է ինքը իր տարածքը, որովհետև 3 տարի դա հնարավոր չէր, եթե այս աղմուկը հանեք, կտեսնեք, որ Հայաստանը իր մարմինը սահմանազատում է հանգիստ, իրականում հանգիստ վիճակ է, եթե սաղմուկը չլինի։ Կա արտաքին աշխարհի ազդեցությունը Ադրբեջանի վրա և Ադրբեջանը չափավորել։ Դուք տեսնում եք, 3 տարի է ամեն անգամ փախնում էին, որ սահմանազատում չլինի, քարտեզ չկա, այս քարտեզը իմ մոտ է, սրան համաձայն չեմ, բայց եկանք, դա էլ ընդունեցին քարտեզներ, ընդունեցին Ալմաատին, Հայաստանը սահմանազատում է անում։ Եվ այսինքն, և Հայաստանի Հանրապետությունը ԵՄ-ի հետ հարաբերություններում բավականին առաջընթաց է գրած, դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը իր պոտենցիալը բավականին հավաքել է։ Եվ նաև Արցախահայության բռնի տեղահանման փորձն է մեզ ապացուցում, իհարկե այս կապիտուլյանտի են, որ մի հատ նախագահ են ընտրել, որ հաստատ հետներն է, մեջներն է, երևի դիմակ է հակել, որ չտեսնեն, սրանց սարքած ժողովրդի Արցախահայության տեղահանությունը, դուք հիշում եք, պետությունը հավանաբար 2-3 օրվա մեջ 120 000 մարդ ընդունեց և պետությունը հանգիստ արեց դա, այսինքն պետության մեջ ցնցումներ չեղան, հասարակություններ, այո, հասարակություններ, այո, կամավորների միջոցով, կազմակերպված, թե անհատական կերպված։ Այո, շատ ճիշտ է, և դա նշանակում է, որ մեր հասարակությունը իսկական քրիստոնյա է,
քրիստոնեաբար դա արեց, այսինքն իսկ քրիստոնեության սոցիալական ուսմունքի հիմքը կարեկցանքն է, կարեկցանքով ընդունես, այ իսկ որը որսա չունի, ես իրեն հարց եմ տալիս, էլի 40 անգամ ասել եմ, հիմա էլ եմ ասում, քրիստոնեության սոցիալական ուսմունքի հիմքը կարեկցանքն է, սուբսիդիարություն է, դուք ինչ եք ուսում այս հոշոտված Հայաստանից, որտեղ է ձեր կարեկցանքը, որ մի հատ էլ քշում եք այդ Հայաստանի վրա, այսինքն մեր պրակտիկան ապացուցում է, որ այս ընթացքում մենք բավարարաշնչառություն ենք հավաքել եւ հիմա պետությունը ավելի պատրաստ է չեզոքացնելու այս ամեն ինչ։ Նախ հասարակությունը պատրաստ, մենք բավարար, դուք էլ մյուսները շատերը աշխատել ենք հասարակության հետ, մեր հասարակությունը հավաքական իմաստությունը բարձացել, նաև պետությունը բավարար իմաստով կարգի է եկել, հետևապես քանի որ այս ամեն ինչը կա, պոտենցիալը կա, մեր նորից պահանջ է իշխանություններից որևէ բացատրություն, որևէ բացատրություն, անընդունելի է, թե ինչու կարելի է Հայաստանում գնալ, չգիտեմ, ինչ-որ բռնությունների։ Իշխանությունը, նայեք, որևէ մեկը, պետության թուլությունը դեմոկրատիայով պետք է չծածկի, մեր ժողովուրդը պետք է պետության ուժը տեսնի, մեր ժողովուրդը պետք է պետության հմայքը տեսնի, չի կարող ինչ-որ վատարագույն անցյալ, որի կողքը ենթադրենք ինչ-որ մի հատված էլ կա, որոշի, որ մի ամբողջ 3 միլիոնան ժողովուրդ պետք է պահի տերրորի մեջ, չի կարող այդպեսի բան լինել, դա շատ պետությունը թույլ է, բայց պետությունը իրականում թույլ չի, պարզապես մենք պետության գործառույթների վերաբերել հավանաբար իշխանությունների պատկերացումներն են այլ, բայց դա իշխանությունի պատկերացումը փոխի, սա մեր ժողովրդի հետ կապ չունեցող հատված է, սա անդիմություն չի, սա օտար պետության գործակալական ցանց է, խեղաթյուրված այդ ինքնությամբ, խեղաթյուրված ինքնությամբ եւ թշնամի է մեր պետությունը, գրողում է մի ամբողջ պետության եւ ժողովրդի դեմ, հետեւապես պետությունը իրենց հետ պիտի վարվի այնպես, ինչպես որ պետք է վարվել այն հատվածի դեմ, որոնք որ գրողում են քո սեփական պետության դեմ, եւ ես մեր ժողովրդին առաջարկում եմ, հուզեր ինչը տրվել, կարծեմ մեր ժողովուրդը չի տրվում, ոգիները տեղը պահել, սա Հայաստանի այն վատարագույն անցյալից պրծնելու շրջան է, մենք 200 տարվա ռուս-թուրքական գործարքը ճեղքում ենք, սահմանազատումը եթե եղավ, մենք դա կանենք, դա համար վերջի շնչառություն է, հավաքվեք, կախվեք ոտքերից, թույլ չտաք, քաշեք ռուսական ռեակցիան եւ ճահիճը, բայց մենք տեսնում ենք, որ հիմա ամեն դեպքում իհարկե ինչ-որ խժժժություններ կան, ինչ-որ ցույցեր կան տարբեր անկապան իմաստ, բայց ամեն դեպքում պետությունը հələ որ նորմալ վիճակում է, բայց նորից պահանջ իշխանություններից որևէ բացատրություն ընդունելի չի պետության թուլության, ոչ մի բացատրություն։ Պարոն Սուրքյասյան, տեսեք, այնուամենայնիվ ֆորմալ առումով ժողովրդավարական պետության մեջ որևէ մեկին արգելված չէ դուրս գալ ցույցի, հա, եւ ինչ որ միտք արտահայտել, որ դա անել խաղաղ ձևով, եւ քանի իրավիճակը խաղաղ է, մենք բացի այն լրագրողների վրա հարցակումներից, մենք ոնց որ թե որով իրավապահ համակարգը զբաղվում է, մենք առայժմ տեսնում ենք, որ օրենքի սահմաններից այսպես դուրս գալու փորձեր չի արվում, քանի այս ամենը օրենքի սահմաններում է, բնականաբար մարդկանց իրավունքն է, հա, ֆորմալ առումով այս ամենով զբաղվել։ Այստեղ շատ կարևոր է նաև, թե մենք ոնց ենք մեկնաբանում օրենքը, եւ կարևորը, որ այս ամեն ինչը լինի նախ եւ առաջ ոչ բռնի ձևով։ Այս կողմից արդեն, ավելի ճիշտ այն կողմից, այսպես խոստույթ է շրջանառության մեջ դրվում, իշխանությունը կգա ճնշելու, իշխանությունը ինչ շահունի, սա ասենք բռնի ուժով ճնշելու, ոնց որ անում էին իրենք, երբ իրենք էին իշխանություն, ընդ որում ունենալով լրջագույն պրոբլեմներ լեգիտիմության։ Նախ ցույցը իշխանությունը ոչ չունի, բայց իշխանությունը ունի շահ պետական կարգը պահելու, այս մեկ։ Նախ բոլոր են կեղծ թեզերը, որ բռնություն չպետք է կիրառվի, իշխանությունը ունի օրինական բռնություն կիրառելու մենաշնորհային իրավունք։ Որտե՞ղ։
երբ որ օրենքը խախտվում է։ Հիմա մենք բաներ կհասկանանք, դա էլ մեկնաբանության հարց է, դա համար մեր իրավաբանները մի քիչ բաներ կա պիտի լավ աշխատեն էլի։ Չէ, փիլիսոփայություն է, էլի։ Այո, հիմա նայեք, մեկնաբանել ասելով ես մոտեցման փիլիսոփայություն։ Այո, հիմա իհարկե ֆորմը ձևական իմաստով օրինակ բան է, խաղաղ է, իբրև թե օրինական է, բայց այստեղ օրինականության հետ ուրիշ հարցեր էլ կան։ Այս մի ամբողջ շարժումը, ցույցը գլխավորում է թեմի առաջնորդ, որի իրավասությունը ինքը չունի։ Չունի այս մարդը այսպիսի շարժում կազմակերպելու։ Ինքը մտել է քաղաքական գործընթացի մեջ, ձևական փաստարկներով իրեն պատել է, հայրենիք, մայրենիք, չգիտես ինչ-որ բաներ է խոսում, որի հետ ոչ մի բան հետ կապ չունի։ Երբեք պետություն բառը սանսից չենք լսի։ Զորով քցեք, 100 հոգով քցեք, անկյուն ծեցեք, չի ասի պետություն բառը, որտեղ նպատակները պետությունը չի։ Բայց հիմա հարց կա, ես օրինակ դիմում եմ սահմանադրական դատարանին։ Սահմանադրական դատարանը արդյոք մի հատ չարժի քննի այս հարցը, օրինակ էլի, արդյոք ես ինչ որ անում է, օրինակ հոգևոր թեմի առաջնորդը, դա Հայաստանի Հանրապետության սահմանադրության շրջանակներում է, թե ոչ։ Այսինքն սեկուլյարիզմը տվյալ դեպքում, այո, սահմանադրական նորմը որպես պահպանվում է, թե խախտվում է։ Այո, այո, պետք է քննել եւ հասկանալ, եթե սա հակաօրինական է, որովհետեւ հակաօրինական է իրական։ Ինքը կապքինք չի կարող թողնել, ինքը հոգեվոր գործունեությունը, որը պետությունը վաղուց տարանջատված է 15-րդ դարից, դա մարդիկ Նիկոլո Մաքիավելին տարանջատել է եկեղեցին քաղաքականությունից։ Այս մարդը բայց եկել է եկեղեցու հեղինակությունը վերցրած, այլասերելով քրիստոնեությունը, եկեղեցու կյանքը եւ մեր եկեղեցու պատմությունը, վերցե հավաքել է իր կողքը մարդկանց եւ սկսում է շուտ բաներ անել։ Դիմենք, լինենք խիստ դեմոկրատական։ Եթե կլինի խաղաղ, կլինի խաղաղ։ Եթե պետք է պարզապես վերահսկել, որ լինի խաղաղ, որ պահին կրկնում եմ, իրենք օրենքը խախտեցին, պետության ամբողջ իրավական համակարգը պիտի իրենց դեմ գործի, որտեղ կրկնում եմ, այս ցույցը դուք չեք անում, այս ցույցը անում է Հայաստանի վատթարագույն անցյալը, որը աշխարհակաղակական գործոն է, քացել են այստեղ պետության ազատություն անկախությունը պետության ձեռքից խլելու համար տարբեր բացատրություններով։ Թող լինեն խաղաղ, ես իրենց մաղթում եմ խաղաղ մեր եկեղեցու տերմինաբանությամբ, ձեր ասածով, խաղաղություն ամենեցում, խաղաղություն իրենց, ազատություն Հայաստանին, անկախություն Հայաստանին եւ հայ ժողովրդին։ Կլինեք խաղաղ, Աստծո օրհնությունը կլինի ձեր վրա, սա ինքը պետք է մեզ ասեր, մենք ենք իրեն ասում։ Կլինեք օրենքը կխախտեք, ձեր գանգին կստանաք պետության ամբողջ պոտենցիալը, պետության ամբողջ իրավական համակարգը։ Եվ այդ ժամանակ դուք իսկ նոր կխաղաղվեք։ Հիմա իրենք խաղաղ չեն։ Պարսուկյասը մի այսպես վերջին հարց տամ, տեսեք, մենք նաև իմ պատկերացումը, այստեղ իշխանությունը նաև մի այսպես իր մոտեցումները վերաիմաստավորելու առիթ պետք է տեսնի այս ամենին բախվելով, սա որ մարտահրավեր է իշխանությանը, դա էլ անժխտելի։ Եվ սա նաև գալիս է հաստատելու, որ մինչ այդ ինչ արվել է շատ-շատ հարցերում, չի արդարացրել իրեն։ Համենայն դեպս, մենք տեսնում ենք, որ ոնց որ տպավորություն կա, հա, որ գործում է ինչ-որ մի ցանցայինին նման մի ինչ-որ կառույց, որը կապ չունի մեր հասարակության շահերի հետ, մեր պետության շահերի հետ, եւ շատ դեպքերում հիշեցնում է այսպես խորքային պետություն ասվածը։ Միջդեռ վարչապետը կարծեմ իր ասուլիսներից մեկում ասեց, որ Հայաստանում չկա խորքային պետություն։ Այդ մոտեցումների առումով փոփոխություն, անհրաժեշտություն չկա իշխանության մոտ, հենց դրթված այս ամեն ինչով։ Մեկ եւ երկրորդը, կա կարողություն այդ ամենն անելու, հաշվի առնելով, որ տեսեք, ընտրությունների ոնց որ թե շատ
քանի շատ չի գնում, հա? Երկու տարի, որից կարելի է վերջին կես տարին արդեն համարել, որ լրիվ արդեն ամեն ինչը մտնելու է նախընտրական տրամաբանության մեջ, հա? Թե ներքին, թե արտաքին քաղաքականություն։ Ձեր գնահատականը իշխանությանը, եթե հարցնենք, իշխանությունը կասի, որ մեր մեթոդները արդյունավետ են, քանի որ այս վերջի նոյեմբերի 9-ից հետո սրանք հեղաշրջման չեն կարողացել գնալ, նշանակում է արդյունավետ է, եթե զուտ մեխանիկական համատություն անենք, բայց եթե գնանք համատեքստը փոխելու, հասկանանք, որ իհարկե հեղաշրջման չեն գնացել, այս է մեր ժողովրդին, արժեցել է հազար ու մի բան, մեր ժողովրդի հույզերի վրա, հավանաբար նաև ֆիզիկական առողջության վրա, որտեղ ասենք հոգեբանական պրոբլեմների վրա անընդհատ մեր պետությունը, մեր ժողովուրդը 3 տարի է անկայուն լարվածության մեջ ապրում, այսինքն Հայաստանում անկայունությունը դարձել է միակ կայուն բանը, պետությունն ինքը անկայուն է անընդհատ, պետության հեղինակությունն է ընկնում, իշխանության ձևակերպումը, որ չկա deep state, բնականաբար մենք չենք համաձայնվի, Հայաստանում կա խորքի պետություն եւ հիմա այստեղ այդ խորքի պետությունը իրենց ամեն ինչով, իրենց հոգևորականներով, որոնք կողնեն իրենց գոյությունը, իրենց երկիչներով, իրենց զինվորականներով, իրենց քաղաքական գործիչներով, իրենց, սա մեր խորքի պետությունն է, որը այսօր խորքից դուրս է եկել, ջրի երես, եւ մենք տեսնում ենք սրանք Հայաստանի մարմնի վրա ինչ են անում, պետք է լինի փոփոխություն, Հայաստանում հավանաբար մեր օրենսդրության մեջ փոփոխություններ են պետք, իհարկե դրանք կարող են լինել խիստ դեմոկրատական կամ նուրբ, բայց Հայաստանում այսպիսի գործունեությունները օրենքով արգելելու հնարավորություն պետք է մենք ունենանք, որսի ամեն մեկը գործակալական ցանցով, իհարկե նայեք ոնց, հեսա Գերմանիայում լիներ, հավաքել էլ էին կոնստանգեր բարձել էին ու չեն սպասել, ու 7 տարի պետությունը ցնցեն, եւ իշխանության ուզում եմ ասել, դեմոկրատիան կարգ ու կանոն է, օրդնունգն է, գերմանացիները ասած կարգ պիտի լինի, դեմոկրատիան ինքը իրեն պիտի պաշտպանի, ես իշխանության ուզում եմ ասել, դեմոկրատիան ավելի ուժեղ ռեժիմ է, քան ավտորիտարիզմը, այդ պարզապես մենք դեմոկրատիայի մասին պատկերացումներն է մի քիչ թույլ մեր, դա ինչ ասեմ, հիմա թող հավանաբար որոշել են վերջնը, վերջնականապես մաշեն, երևի սրա իշխանությունը որդեգրել է Ամերիկայի տակտիկան, էլի ոնց որ Ուկրաինայում են, որոշել են, որ Ռուսաստանին ինչ են անում, կարող են Ուկրաինային շատ զինել, արագ ջարդետա պրծնի, բայց քաշել են Ուկրաինայի դաշտեր, հավանաբար մաշում են եւ հոգեպես, եւ ֆիզիկապես, եւ բարոյապես, որ Ռուսաստանի լեշտ են այդտեղից հանելու, հավանաբար իշխանությունը որոշել է, որ սրանք էլ լրիվ բարոյապես մաշվեն, պրծնեն, ինչ ասեմ, եթե այս տակտիկան է թողինի սա, բայց մենք պետք է հասկանանք, որ ամեն դեպքում մեր պետությունը պետք է ունենա համապատասխան մեխանիզմներ իրեն պաշտպանելու, պետությունը պիտի լինի ուժեղ, պետության ուժը մեր ժողովուրդը պիտի տեսնի, պետության հմայքը պիտի տեսնի, եւ մեր ժողովրդի մի հատված, ովքեր որ ուզում են անկախ օրինական կյանք, խաղաղ եւ անվտանգ կյանք, իրենք պետք է զգան պետության պաշտպանությունը, ոչ թե վախ կամ չգիտեմ կասկածներ լինի, որ կարող է հանկարծ ինչ-որ մետ գործակալական ցանց իր վրա գրոհի, եւ գործակալական ցանցը եւ այս հատվածը իրենց գանգին պետք է զգա պետության ոչ ծանրությունը, ինչ ասեմ, գործընթաց է, վատ է, որ մենք հասել ենք այսօրան, այսօրվան, բայց ինքը նկատել ենք, որ սա կուտակված բան է, պրոբլեմ է, մեր 200 տարվա մի քիչ հոգեկան հիվանդություն է, մի քիչ օտարասիրություն է, մի քիչ ռուսասիրություն է, վերջի մինչ հեղափոխական անցյալը ենթադրել, դրանից հետո էլ մի քիչ Ռուսաստանը մեր պետության բոլոր ոլորտներում խցկված է, հիմա որտեղից որ ոլորտին կպնում ես, ցանցը ներսում նստած է տարբեր տեղերում, դա համար սա է դժվար, եւ այս ցանցը լավ աշխատում է, լրատվականները կան, դասից աջակցությունը կա, փողերը կա, եւ այս deep state-ը կանգնել է Հայաստանի ազատության եւ անկախության ճանապարհին, դա այստեղ ոչ մի բացատրություն ընդունելի չի իշխանության կողմից, ոչ մի բացատրություն, իրենք ոչ մի հաջողություն դի չունենան, նորից խաղաղություն իրենց հոգիներին, ազատություն Հայաստանին, բայց դա լինում է մի ճանապարհով, եթե թե Հայաստանի Հանրապետությունում իրավական համակարգը գործի, եւ պիտի գործի, շատ շնորհակալություն, հարցուքեսն ուզեր ժամանակից հատկացրեցիք այս քննարկման համար եւ ընդունեցիք հրավերը, որոշ դադարից հետո մենք կվերադառնանք տաղավար։